Սերոպի հետ արդեն երևի 6 տարից ավելա, որ ընկերություն ենք անում ու ամենամոտիկ ընկերս է ինքը եղել։ Տարբեր տեսակի զենքերից կրակում էին, ինձանից 10 մետր եղի հեռավորությունը, մի խրամատի մեջ ես եմ եղել, մի խրամատի մեջ ինքը։ Սարի գլխին մեր դիտակետն էր սարքած, այդ ներքերն է թաքստոսն էին կահավորում, բայց էլ բաց է կրիշ, որ տանգը կրակես, ես գլուխս բարձրացի, տեսա ձեռները գրպանը կանգնած, ես նայում այդ կրակոցին էլի, որ տենա մեր երեխեքին խոչի կպե, քմծիծաղ էր տալիս, նայում մեր տարակած տեղին քմծիծաղ էր տալի, ասի քմծիծաղ խես տալի, արի մտի շուտ ես փոսես, ամի անտելու տեն կրակել, ասպում արխային էղի, ու մի քանի անգամ ասելուց հետո լավ մտնում եմ ու մտավ էդ հենց էդ փոսը էլի, փոսում թաքստոս կար, ասի երևի էդ թաքստոսն է մտել, մի 10-15 վայրկյան հետո արդեն էդ անոթաչու սարքի արկը արդեն կպավ էդ փոսի մեջ, ես չեմ կարացի մոտիկանը մի հատ իակին, ընդեղ եմ եղել, երեխեքը մոտիկացել են, հանել են, կողն եմ եղել, չեր կարա կյանքը փրկել, ինքը տեղը մարացել, երկու տարի հետը ծառայում եմ, եղել է լապ հրամանատար, ասնակազմի համար, խիզախ, սախարամանատարական կազմը, զինվորական կազմը իրար սիրում էին, հարգում որպես եղբայր, որպես սպա, 26 տարեկան գումարտակի հրամանատար է, տղերք եկան ասին փոքրիկ մոնթենա։ Ասում է դու մեր օրերի ավոն ես, մեր օրերի մոնթեն ես, իրտե գալիս էր ինձ ասում, ու իրոքից ես շատ կուզեմ, որ Սերոպյանը ամեն տեղ տեղի, որտեվ ինքը դրան իրոքից արժանես չէ, որ ինքը իմ ընկերնա տենց գովաբանում չէ, ընդեղ ով էլ եղել ա սաղ տեսել են, երկու անգամ դիվերսոն գործողություն են կազմակերպել, երկուսն էլ հաջող։ Մի օր նստած էինք շեխեր, ասեց հյուրեր ունենք, դե որ ասում էր հույեր ունեք, նա չի թշնամին առաջանում, ու մեկ էլ տեսանք ինքնա իր ընկերը Մարտիրոսյան Տիգրան, տեսանք արդեն թուրքի կամազի վերցրած գալիս են, ինչ է հիմա է պոլկում սարկում են որտեղ մեր գումարտակի։ Ինք անընդհատ ծառայության էր ձգտում, անընդհատ, դա հաճույք էր էլի իր համար, ոչ թե նեղություն էր, մարդիկ որ կարող իրանց ստիպելով գնային, ինքը դա շատ ուրիշ կարգի ու ստեղծագործական էր բնագավառում, ինքը սիրում էր, որ ստեղծագործեր, այսինքն ոնց դիրքերը ավելի ամուր լինի, ու անում էր դա։ Երկրորդ կամ երրորդ դասարան էր, մի հատ բրոշյուր ուներ ֆիդայիների մասին, ամեն օր մի ֆիդայինի մասի կարդում էր, տնում բարձի տակ, քնում, հետո գալիս էր պատմում էր, մամ գիտես բա այս մեկը սենց, բա այն մեկը սենց, նույնիսկ մի պահ իրան ինքը գնաց Գերմանիա ծառայությունից հետո, այնտեղից զգացինք, որ կարոտում ա ուզում ա կա, ձեն չանեց ասի լավ է թող մի հատ բան, տեսա չէ ասի կարող ա ուզում ես գաս, այնց բանով հա ուզում, ասի բայց որ գաս էստեղ ինչ ես ուզում էլի անես, ասա մամ ուզում կամ գնամ ծառայության, մի 20 տարի ա էլի ասմա, տենց չեք տեսնալու թամամ, բայց հետո ասմա արդեն տանը կլինի, հարմարվեցինք այդ մտքի հետ, ասինք ոնց երեխո սրտով, կաթո տենց է լինելի։ 6 տարի առաջ այս օրը մեր նշանադրության օրն էր, իր ծննդյան օրը մենք նշանվինք, հունվարի 18-ին նշանվինք, հունիսի 7-ին ամուսնացանք մեր հարսանիքները, շատ լավ ամուսին էր Հոյակը, ես շատ լավ հայր էր, իմ երեխաների համար շատ լավ հայր էր, ինչ ցանկացած բան ինչ երեխեք ուզում են, անկախ ամեն ինչից ինքը աշխատում էր որաններ, բայց շատ էր նվիրված բանակին, իր կյանքը ինքը տենում էր մենակ բանակում, ինքը այնքան խստապահ այն սպա էր, տունն էլ էր ինքը այդ ձևի, էլի տուն էլ սաղ կարգու կանոնով պետի լիներ, սաղ զինվորների համար օր ենք աղել էլի Սերոպի ասաց, Սերոպը սենց է ասել, վսյո, տենց է պետի լինի, շատ էր նվիրված բանակին, ու մինչև վերջ էր տենց նվիրված կյանքն է տվեց։ Մեր տանն էինք Շուշիում,
Ներդունը Ղազանչեցից եկեղեցու կողնա անմիջապես։ Առավոտյան երևի 7:17-18 այդ ժամերն էր։ Ռմբակոծության ձեներ եկավ շատ-շատ մոտիկ։ Ու թռավ էր տեղիցս։ Տեսանք այդ ձորերում արդեն ռումբերը որ պայթում է, այդ ծուխը ոնց է լնում, օդում ոնց է պայթում, հենց հաշներից դեմը ու ցրվում ու թափվում։ Ասենք երեխեքը բա։ Ես մարտունի եմ եղել երեխեքի հետ, սերոպնել պոստեր ա եղել։ Ձենից հելա վեր թռա տեղիցս, ես էի երեխեքը տունը։ Վազեցի պատուանի մոտ, ասի տենա մեզ ինչ է, էլի հոգռիվը չսկսին, մի անգամից այդ վախը մտա մեջս։ Վազի պատուանի մոտ, ես ասաղ վազելով փախնում են դեպի նակողները։ Երեխեքին շուշուտ քնից հանի, ասի հելեք երեխեք, հելեք, կռիվը սկսվել է։ Նենց բոբիկ բան, տկլոր, ոչ մի շոր առանց։ Երեխեքին գրկա, անին գրկա, գորի ձեռից բռնել, ազեցինք այդ շենքի հարկ բանը, բայց ես երկրորդ հարկում ենք։ Գնացինք, բայց ես երեխեքի շորերը հագցրի, վազելով գնացինք կողքի շենքի նկողը։ Կողքի շենքի նկողը մի 3-4 ժամ հետո կեսրարս եկավ մարտունի, որ տաքսի չէր գտնում, որ գար մեզ բերեր, բայց այդ ընթացքում ոչ զանգում էին, կապ չկար բացարձակ, ոչ ես էի կարում սերոփին զանգեի, այն պատվալում է անկյունում կայնած, տենակ ինչ կլնի էլի վերջներս, ինչ կլնի, կլնի էտա։ Բերեցինք Շուշի մտածելով, որ լրիվ տեղերի ռումբը ընկել է, բացի Շուշից մտածեցինք, որ մի քիչ ապահով է, երևի սաղային է տես մտածում։ Մի օր առաջ աղջիկը ծննդա բերել, ծննդատաններ 26-ին էր ծննդա բերել։ Այդ պահին էլ աղջիկս էր այնտեղ երեխուն դրին ձեռը, իջան պատվալ, անմիջապես հենց ծննդատան նկուղը իջան, պես հասկնաց, հանեց ծննդատնից, դուրս գրեց, բերեց Շուշի էլի։ 3-4 օր անընդհատ գիշերն էլ չէին քնում, ցերեկն էլ անընդհատ այդ ռմբակոծության ձենը հենց գալիս էր, բազելով երեխեքին իջեցնում էինք պատվալ, մեկ էլ մի քիչ հանգստանում էլ, արդեն զգացի, որ երեխեքը ստրես են տանում էլի, որ իշնում են, դողում են, գալիս են տուն, դողցնում են, շոր չեն քանում, գիշեր, ցերեկ, տենց, մենք ոչինչ, բայց երեխեքի համար, քանի որ ես գիտեմ դա ինչ առաջ է, անգամը չէ, էլ արդեն երրորդ անգամը, ասի լավ կլնի, իրանք այդքանը չզգան։ 28-ին սերոպը չզանգեց մի սաղ օր, անհանգիստ նստած սպասում էինք, որ սերոպը զանգի, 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 ընդ գիշերը 2-ը զանգեց, ասեց սրբույի բա կազմակերպել եմ, պիտի գաս, գնաս Երևան։ Զանգեց նսվան ձայնով մամ, ասմա վաղը անպայման գնաք, ասմա հել ինձանիցինի հիմա կգնաք, ասի թող մի օր էլի, ոնց գնա, միջև է տրամադրվել էի, որ ինձ ոչ մեկը հանկարծ չասի գնացեք, ես միջև վերջ մնալու եմ։ Մի ասի բասերով չեմ ասել, որ ես միջև վերջ ուզում եմ մնամ, ասավ սա այդ պահը չէ էլի, տե մնալը արդեն հերոսություն չի տա, հանկարծ չմտածես, որ դու տե մնալով օգուտ ես տալիս մարդկանց, ավելի լավ է գնացեք, որ ես էստեղ կարողանամ ավելի հանգիստ էլի։ Տեսա, որ անհանգստանում է շատ ձայնի մեջ այդ անհանգստությունը, ասի լավ, որպես երեխուս չխանգարեմ, լավ ասուսուսը լնեմ գնամ, ինձ ստիպելով։ Իրան տեղափոխին Կրասնի բազար, ասին գնա դեղել պահի, մարտունի լավ էր պահում, անընդհատ էին, որ ասում հերոսություններ, հերոսություններ, այդ ընթացքում այդ հերոսությունների շնորհիվ իրան գումարտակի հրամանատար են տալիս, գումարտակի շտաբի պետեր, այդ ընթացքում գումարտակի հրամանատար են տալիս։ Զանգում է ասում ասոբ, ցավդ տանեմ, ամուսինդ կամբատը արդեն, ասի ոնց, յանի, ոնց են կամբատվել սեր, ասում է դե տվել են հիմի, ասի էլի տենասին չես արել, չեմ էլ ուրախանում, որ տվել են, ասեց ոչինչ, մի անհանգստացի, արխային, ես ձեզ մեն ասի սեր վախում եմ էլի, այդքան աչքի մի ենգի խանդրում եմ, ասեց մի վախեցի, ես ձեզ կյանքում մենակ չեմ թողի։ Խոսում են, ես աշխատում էի իրանք ինչ զանգի, ինքը զանգում էր էլի, զանգում էր, չէ, ես չէի զանգում, ասում է երեխեքի, երեխուն չան հանգստացնեմ, էլ ինքը պատասխանատու գործի է, ուշադրությունը պիտի անընդհատ իրա վրա լինի, ընդհանուր պատերազմի վրա, ոչ թե մեր վրա։ Մի անգամ ասի սերոպ, հնարավոր չի, գոնե մի օրով գաս երեխեքը քեզ տենան էլի, ասես չէ, ոնց է հնարավոր, բայց սաղկու մարտակսում թողեմ, որ ես կամ, ու տենց չեկավ, խոսում ենք, այդ օրը մի քանի անգամ իրար հետևից զանգեց, բան ասեց, բան սրբույի, եթե զգամ վտանգը դեպի Երևան էլ է հասնելու, ձեզ քեզ ու երեխեքին ուղարկեմ Գերմանիա,
ես հետո կպրծնի կռիվը կգամ, ասի չէ, հնարավոր չի, ես քեզ ոնց թողեմ առանցնա Ղարաբաղից թողեք ասա Հայաստան, հիմի ոնց դես թողեմ եթամ Գերմանիա, ասեց դե արդեն էդի կորոշենք, ընթացքը ցույց կտա։ Ուհ, այդ օրը Իրիկուն ակոմ զանգին, կեսրարիս ուզին, տասի կաղա տղեկին բան է եղել, ասե այդ մարդ ասես չէ դե ես, որ դեից իմանամ, ես շուշի էդ դղելք մարտունի, տվի կեսրարիս հեռախոսը, բայց նենց անհանգստություն մտա մեջս էլի, ասի կանի այդ համ հետևից տենամ ինչ ասում, այն լսի, որ կեսրարս ասում, ավ չէ, չի կարա անի տենց բան, դուրը բացի մի անգամից, ասի պապ ինչ է եղել, Սերոփին բան չի եղել, ասես չէ բալ ոչ բան չի եղել, վիրավորվել է, հենց այդ առաջին վարկյանի զանգ իրա համարին, իր հեռախոսին, ասի տենամ ինչ է եղել էլի, անհասանելի էր, զանգի իրա մոտիկ ընկերոջը Տիկոին, չպատասխանին, ախպերս չպատասխանեց, հետո զանգի է գոսպիտալի աշխատողի, մի հատ աշխատող կա գոսպիտալում ծանոթ էր, ասի Սաթիկ ջան Սերոփը լացելով ասեց վիրավորա, ծանր վիրավորա, ծարի հաղեղ ծանր վիրավորա, հետո գնացինք Ղարաբաղ, քուրս էլ մեզ Գորիսից միացավ, գնացինք միասին Ղարաբաղ, վաղ արդեն եկեղեցուն խփած էին, մեր տնից եկեղեցին Երևում էր, եկեղեցու դեմականի է տնից աղոթում էի, ասում էի, որ Սերոփին հանկարծ բան չլինի, նա կեսրարս կանչեց, ասեց արի բալ, գնացի, ասեց դեպքը, որ սենց Սերփուի բա, չկա Սերոփ, սկզբից չէինք աղոթում, ասենք մի գուցե վիրավոր ամ, մի գուցե մենք մեզ էինք երևի ուզում խաբել, բայց չէ, մենակ հիշում եմ այն, որ անընդհատ խփում էի, ասում էի, չի կարա տենց բան լինի, ոնց կարա Սերոփը մեզ մենակ թող, ինքը մեզ խոստացել է, որ մեզ մենակ չթող։ Եռա բլուրում զինվորներ պատահեցին, ասում էի, իրա շնորհիվ է, որ մենք ողջենք, որ ինքը չլներ, մենք հաստատ ողջ չէինք լինի, ու էլ չպատմեցին ինչի ոնց։ Սաղ անձնակազմ աղբերը հարգում սիրում էին, ով էր լսել է շատ վատատարել էր բլուրում, շատ ուատ, որտև ինքը գիտեք ինչ սպա է, ինքը կարի ասա սպա չեր, ինքը աղբեր է, բոլորի համար աղբեր է, որ մարդ կասում են ավցերը գալիս է զինվորները պախտում էին, բայց որ ասում էին Մելքոնյան Սերոփը գալիս է, սաղ գալիս է մոտը, սաղ ինքը, սաղ ին դուխ էր տալիս, սաղ կարվի ժամանակ ոչ մի պակասություն չէ կզգացել, անգամ սիգարետը որ չէ լինում, իրան սեփական խանութում էր, իրանա մի գերը անգրեր Տիկոն, սաղ այդ խանութի ապրանքները իրա ուժերով բերեց բարերարություն արեց, սաղ դիրքերին բաժանեց, սա մեր համար սաղ ամեն ինչ լավ էր, որ ինքը մեր մոտ է, մի 7-8-9 անգամ մտել է հակառակորդի դիրքը, ինքը իրա ուժերով ինքն է վերախմբավորում 18-19 տարեկան զինվորների հետ, բայց որ իրանք հակառակորդը գալիս էին մեր դիրքերն էին մտնում, իրանք սաղ սպեսնազի ուժերով էին, բայց ինքը այդքան անում էր իրա զինվորների ուժերով, մեր ուժերով, ինքը շատ խիզախ էր, ոչ մի բանից անգամ չէր վախենում, իգդեր ով վախենում էր չէր թողում կար, ասում էր ես դերտեղ կկռվեմ։ Քենքան նպատակներ, երազանքներ ուներ ու հասնում էր նպատակին, ու վրասվում էլ էր անընդհատ, անընդհատ, մտածում էի խի այս երեղը, սենց ման, բայց չէի արտահայտում, ոչ մեկի հետ չէի կիսվում, ասում ենք ասեմ հանկարծ մի վատ բան կլինի էլի, իրան ասում էր, բայց խի ես վրասվում էլի, ամա հասկանում ես ես ժամանակ չունեմ, ու միշտ այդպես էր ասում, հասկանում եք ասում, այս ժամանակ չունի մեր, մինձ եվ դուք հասկանում եք, զարմանում է հելը ինչ կա 27 տարեկան, դա չէի ասում իրա, որ հելը 27 տարեկան չկա, ասելի ինչը չես հասցնել, մարդիկ հելը քո ամբողջ կյանքն են ապրել, բայց իրա արածը չեն արել, կեսի չափը չեն արել, իսկ ինքը լրի վարեց ու դեռ պիտի աներ,